Մինչև կառավարության կփոխանցեն նամակը, կուզեինք ձեր հետ զրուցել, ինչի համար եք, այսինքն նամակ ընթերցեցի, նամակի հետ վստահաբար համաձայն եք, սոցիալական բնույթի հարցերն էր հիմնականում, ինչ խնդիրներ ունեք կներկայացնեք։ Համաձայն եմ, համամիտ եմ, Լիանայի ներկայացրած այդ ծրագիրը մեր պահանջն է, մեր պահանջարկով է ներկայացվել այդ ծրագիրը։ Իհարկե, խոցելի խմբեր շատ կան։ Նամանավանդ այն խմբին են պատկանում, որոնք 1, 2, 3 հոգով են բնակվում, այդ անձինք չեն կարողանում հասնել, ինչպես որ մենք ընտանիքով 2 հոգի ենք։ Հիմա բնակվարձին էինք սպասում այս աջակցությանը, որ ստանանք, աղջիկս է աշխատում, ես էլ տարիքային սահմանափակում ա, չեմ աշխատում։ Հիմա չգիտեմ, դրսում ենք երևի մնալու, չեմ իմանում, չեմ հասկանում, ինչ իրավիճակ ա, թշնամուս էլ չեմ ցանկանա այս իրավիճակում հայտնվի։ Արցով եք այստեղ։ Արցախից եմ, հա, Ստեփանակերտից եմ, հուզվում եմ, չեմ կարողանում։ Չեմ կարողանում։